Պարոն Շահրամանյան 44-օրյա պատերազմի 4-րդ տարելիցն է, հիմնական մեղավորները, մեղավորը ում եք համարում դուք ինքներդ։ Առաջին հերթին ես կուզենայի այսօրվա խորհրդի մասին խոսեինք։ 4 տարի առաջ այսօրը Ադրբեջանը աջակցությամբ Թուրքիայի, Իսրայելի եւ այլ պետությունների լայնածավալ հարձակում է սկսել Արցախի վրա եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի Հանրապետության վրա եւ մեր ժողովուրդը, մեր զինված ուժերը ընդունել են այդ պայքարը եւ այսօր մենք մեր նահատակներին հարգանքի դուրք ենք մատուցել եւ հենց իրենց շնորհիվ հնարավոր է եղել կանխել պատ 44-օրյա պատերազմի ավելի աղետալի հետևանքները եւ ես համարում եմ, որ 44-օրյա պատերազմի արդյունքներով դրվել է Արցախի ճակատագիրը կանխորոշելու սկիզբը եւ 23 թվականի կատարվածը ես համարում եմ դրա հետևանքները։ Ինչ վերաբերում է մեղավորներին, Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ քրեական գործեր կան հարուցված, գործել է ազգային ժողովում համապատասխան ստուգ քննիչ հանձնաժողով, որը առաջկայում երևի կհրապարակի եզրակացությունները եւ համապատասխան հետեւանքներ կանենք։ Ձեզ քնիչ հանձնաժողովի տված եզրակացությունն է ձեզ համար լինելու հիմք, որ դուք հասկանաք, թե ովքեր են մեղավորները։ Ոչ միայն հանձնաժողովի եզրակացությունը լինելու հիմք մեր համար, մենք ունենք մեր կարծիքները, բայց իմ կարծիքով դրա մասին կարելի է խոսել համապատասխան քրեական գործերի արդյունքների մասին տեղեկանալով եւ այդ հանձնաժողովի աշխատանքներով։ Ոչ մի պաշտոնյա չի անցնում իշխանության, ոչ մի ներկայացուցիչ չի անցնում հարուցված քրեական գործերով, այսինքն կարծում եք առանձին սպաներ են, հա, եղել մեղավորը։ Ես քրեական գործերի վերաբերալ չեմ կարող մեկնաբանություններ տամ, կան հարուցված քրեական գործ, որոնց մասին հայտարարվել է, եւ պետք է սպասենք այդ քրեական գործերի արդյունքներին։ Շարավանյան, երբ որ Նիկոլ Փաշինյանին մեղադրում են, հա, պատերազմպարտության մեջ, նա այս լակները ձեր կողմն է ուղում, ասում են դիմադիրների կողմից եք դուք բերված, դուք նրանց թեկնածուն եք, եւ ի վերջո լուծարման փաստաթուղթը դուք եք ստորագրել։ Շատ բան է խոսվում, մնում է այդ խոսածը հիմնավորվի։ Ինչպես ասես, որ Արայիկ Հարությունյանը ցանկացավ հրաժարական տալ, եւ այստեղ կներեք, էլի պիտի ժողովրդի այսպես խոսակցական լեզվով ասեմ, այս ամեն ինչը ով եւ ինչու հենց ձեր գրպանը գցեց վերջին օրերով, հա, եւ արդեն հայտնի էր, որ այնտեղ անձիկ գույքեր են ծախում, արդեն տեղեկությունները ստեղության կային հնարավոր հայաթափման վերաբերյալ Արցախում, ով ձեր գրպանը այս ամեն ինչը գցեց։ Մենք 23 թվականի սեպտեմբերին հայտնվել ենք շատ ծանր եւ բարդ իրավիճակում։ Ես մի քանի անգամ հայտարարել եմ, որ ստանձնել եմ այդ բարդականությունը եւ այդ պատասխանատվությունը այն ժամանակ, եւ գրեթե Արցախից բոլորը հրաժարվել են։ Եվ մենք կայացնում ենք եւ կայացրել ենք որոշումներ ելնելով ստեղծված իրավիճակից։ Պարոն Շահրամանյան, 2021 թվականին եւ դրանից հետո ասում է, որ Արայիկ Հարությունյանը ուզել է հրաժարական տալ, բայց նրան չեն թողել։ Այդ ժամանակ օրինակ ձեր թեկնածությունը քննարկվում էր որպես նախագահի պաշտոնում, թե միայն այդ վերջին հատվածում է, երբ ինչպես դուք եք նշում, բոլորը թողել էին եւ այդ պատասխանատվությունը մնաց ձեր վրա։ Ոչ, իմ թեկնածությունը քննարկվել է վերջի օրերին, հենց Արայիկ Հարությունյանի այդ հրաժարականի տալու օրերին։ Պարոն Շահրամանյան, այսինքն փաստացի այս ամեն ինչը ձեր գրպանը գցել են, այսինքն դուք ձեզ դարձնում են քավության նոխազ, դուք ընդհանրապես չեք մտածել ինչ է լինելու, կասկածներ չեք ունեցել։ Ես հայտարարել եմ, որ վերցրել եմ այդ պատասխանատվությունը, հասկանալով իրավիճակի բարդությունը եւ չխուսափելով այն պատասխանատվությունից, որը պետք էր այդ ժամանակ վերցներ
պետական պաշտոնյան։ Ես շատ լավ գիտակցում էի ինչա նշանակում այդ պաշտոնը ստանձնելը և ասում եմ, որ որոշումները կայացրել ենք ստեղծված իրավիճակից ելնելով։ Պաշահրամանյան, ասացիք, ինչպես հաջողվեց ուղաթիռով հասնել Հայաստան, իսկ Արցախի մյուս ռազմաքաղաքական ղեկավարությանը ոչ։ Շահարկում են, որ դուք չեք կերևարվել։ Ես չեմ կարա մեկնաբանել որոշումները, որ կայացվում էին Ադրբեջանում, և այդ մարդկանց ձերբակալելու, կերևարելու վերաբերյալ որոշումները կայացնում են ադրբեջանցիները։ Ես չգիտեմ ինչու իմ պահով նման որոշում չի կայացվել, դրա պատասխանը ժամանակի ընթացքում մենք կստանանք։ Այսինքն իրանք չեն կարող ուղաթիռով գալ ներողություն։ Ես Շահրամանյան, դուք նշեցիք, որ այդ պատասխանատվությունը ստանձնեցիք ներողություն այս համեմատության համար։ Նիկոլ Փաշինյանը 44-օրյա պատերազմի վերաբերյալ նշում էր, որ կարող էր զոհեր չունենայինք, բայց լիներ այն արդյունքը, ինչը կլիներ։ Հիմա դուք գնացիք այդ բանակցություններին և այդուհանդերձ Արցախի Հանրապետության լուծարման հրամանագիր։ Հնարավոր չէ՞ այդ բանակցություններին օրինակ չգնա, եթե չգնայք, ինչ է լինելու։ Ես այդ լուծարման վերաբերյալ իմ դիրքորոշումը բազմիցս հայտնել եմ։ Ես խնդրում եմ, եթե Նիկոլ Փաշինյանի ասածը եւ ես ուղիղ քան անգամ եմ բանակցել։ Ես մի քանի անգամ պատասխանել եմ այդ հարցին, չեմ ուզում անդրադառնալ։ Չէ, եթե ելքը նույնն էր լինելու, պարոն Շահրամանյան, այդ դեպքում այդ բանակցությունների իմաստը ոչ մեկ չէր կարա կանխատեսել, որ ելքը ինչպիսին է լինելու, մինչև վերջի վարկյանը։ Արցախցիները չեն ցանկացել լքել իրենց տները, իրենց բնակավայրերը, և մենք բանակցում ենք նաև ադրբեջանական կողմի հետ, որպեսզի պահպանենք իրավիճակը կայուն և սկսենք բանակցություններ Արցախի և Արցախի ժողովրդի հետագա ճակատագրի վերաբերյալ։ Պարոն Շահրամանյան, տեսեք, բայց Ադրբեջանի կողմից համապատասխան չենք ստացել մենք այդ երաշխիքները, որ այո, ժողովրդը կարան անվտանգ այնտեղ շարունակեն ապրել։ Պարոն Շահրամանյան, ԽՊ-ն տեսեք անընդհատ մեղադրում է, ասելով, որ օրինակ կարող էր Սոֆիայում բանակցություններ լինել և ելքը այլ լիներ, բայց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախընտրեց գնալ ադրբեջանական ելախ, ու մեղադրում է, որ հենց այս ամենը պլանավորված էր և Արցախի հանձնումը, Արցախի հայաթափումն ու այն ամենի, ինչ եղավ 2023 թվականի սեպտեմբերին, նախանշված էր ու համաձայնեցված էր հենց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ։ Ես չեմ կարա մեկնաբանեմ այդ անհետեցությունները, ինչ վերաբերում է Սոֆիայում բանակցությունների վերաբերյալ, այդ ժամանակ նախագահ էր Արայիկ Հարությունյանը, և ինչքան ես տեղյակ եմ, արցախյան կողմը երբեք բանակցություններից չի հրաժարվել, ոչ մի տեղ, ոչ մի պարագայում։